Հարուն հոր եւ որդվո եւ հոգվույն սրբու ամեն։ Մեզ համար հարցական է, արդյոք ավետարանում գրած է մեկ ժամ աղոթել։ Այո, գրած է եւ այն էլ գրած է, որ դա ամենաքիչ ժամն է։ Բայց մի ուրիշ տեսանկյունից եմ ուզում նայեմ։ Հին ուխտի մեջ, գիտեք, որ նոր ուխտում տասանորդի գաղափար չկա, մենք երբեմն ասում ենք, բայց հին ուխտում տասանորդ էին տալիս Աստծուն, մեր եղբայրներից ռումինացի եղբայրը հաշվել էր, դա մոտավորապես 23%-ն է, որովհետև ոչ միայն ստացվածքի տասանորդն էին տալիս, այլև հիշում եք, ոչխարների, այծերի, կովերի, էշերի, ամեն ինչի առաջնեկը նվիրում էին Աստծուն։ Չեմ ամտեղյակ եք, թե չէ, հիմա չգիտեմ ոչխարները հիմա ոնց են ձագ հանում, բայց առաջ մոտ 100 ոչխարից 95-ը ձագ էր ունենում, գառնուկ էր ունենում, այսինքն մեծ այդ բոլորը աստծոններ, առաջնեկները, և եթե մենք նայենք, որ կտվող ոչխարներից կամ կովերից, կտվող ոչխարներից ընտրում էին լավ կատ տվողները և մնացածին բանեցնում էին, մենք կստանանք, որ մի քանի հազար ունեցողը իր ամեն ինչի տասանորդը և անդրանիկը, առաջի վաստակը Աստծուն էր տալիս։ Սա շատ բարդ մի բան էր և կարծեմ, թե 22-23% էր կազմում ամբողջը։ Բայց մի դեպք էլ կա մեկ ժամյա աղոթքի մասին, որ մեզ հուշում է, որ դա ամենափոքր ժամանակն է։ Եվ եթե տասանորդներով մենք հաշվի առնենք, դուրս կգա, որ օրը ունի 24 ժամ, տասանորդը Աստծուն տալը նշանակում է 24-25 ժամ, որը մոտավորապես 2 ժամ մեզնից ոչ ոք աղոթք չի անում, շատ քչերն են, որ աղոթք են անում, բայց կիրակի անում ենք, այդի պատարագի ամբողջ ժամանակ հավատացյալները անկեղծ ոչ թե 4 կողմն են նայում, սարկավագը սենց արեց, քահանան սենց արեց, քահանայի այդ աղոթք են անում, սրանք շատ ընդունելի հասարակական աղոթք են, որ ընդունելի են բոլորի համար։ Բայց մեր այս պատմությունը մեկ ժամյա աղոթքի շատ կարևորը Հիսուսի աշխարում եղող Աստծո ամենածանր անցկացրած րոպեների համար է։ Այն ժամանակ Հիսուսը նրանց հետ մի տեղ գնաց, որի անունը Գեցեմանի էր, ու իր աշակերտներին ասեց, այստեղ նստեք, մինչև որ ես գնամ և այնտեղ աղոթք անեմ։ Իրեն հետ առնելով Պետրոսին, Զեբեդիոսի 2 որդիներին սկսեց տրտմել ու վշտանալ։ Ուրեմն, մենք ստեղից տեսնում ենք, երբ որ մարդը առանձնանում է Աստծո հետ, ինքը սկսում է տրտմել ու վշտանալ, սա Աստծուն կանչելու, աղոթելու մի ձև է։ Այն ժամանակ ասեց նրանց, իմ անձս մեռնելու չափ տրտում է, այստեղ մնացեք և ինձ հետ արթուն մնացեք։ Շատ լուրջ հարց աստե, Հիսուսը կարիք ուներ մարդկանց, որ արթուն մնային, և Հիսուսը կարիք ուներ մարդկանց, որ իրեն հետ աղոթք անեին, սա կոչվում է բարեխոսական աղոթք։ Եվ մենք այսօր ինչքան կարիքը ունենք և ինչքան արհամարում ենք, ունենք մենք արդյոք նվիրված մարդիկ, երբ որ նեղն ընգնենք, նրանց կանչենք, խնդրենք ու նրանք հավատքով մեզ միանան։ Քիչ առաջ գնալով իր երեսի վրա ընկավ ու աղոթք արեց ասելով։ Ուրեմն սա շատ կարևոր մի հատ դեպք է, որ մենք կարանք երեսի վրա ընգնենք, ոնց որ Տեր ողորմյայում ենք անում, մեր
գլուխը խոնարենք, կպցնենք գետնին և աղոտ քանենք։ Իսկ ձեռքերը տարածելու աղոտքի մեջ երկու տեսակ կա։ Առաջինը, իմ ձեռքերը ես տարածված աղոտք եմ անում։ Երկրորդը Դավիթը ասում է, որ ձեռքերս բարձրացնում եմ դեպի Աստված ու աղոտք եմ անում։ Ուրեմն այս երկու տեսակի աղոտքն էլ կան, որ Աստծոն ընդունելի են։ Ինչ է աղոթում Հիսուսը, ով հայրիմ, եթե կարելի է, թող այս գավաթը ինձնից անցնի, բայց ոչ թե ինչպես ես եմ ուզում, հապա ինչպես դու ես ուզում։ Երբ եկավ աշակերտներին, քնած գտավ ու ասեց Պետրոսին, այդպես մեկ ժամ էլ չկարողացաք ինձ հետ արթուն մնալ, արթուն մնացեք ու աղոտ քարեք, որպեսի փորձության մեջ չընգնեք։ Հոգին հոժար է, բայց մարմինը տկար։ Ուրեմն էս մի ժամ է Հիսուսը ոնց որ ասում է, «Էս ի՞նչ արեցիք, մի ժամ էլ չեք կարողանում արթուն մնալ ու աղոտ քանել»։ Սա շատ, չեմ ուզում ասեմ կամահրանք, բայց մի տեսակ ասում է, «Էս ի՞նչ մարդ եք»։ Ուղղակի ես մի հատ բան եմ մտածես թե, առաքյալները չէին մտածում, թե այդ ինչքան կարևոր դեպք էր։ Բայց դարձում է, մարդ չկա, եկել ենք ես Գեցսեմանի պարտեսը, մեր համար աղոտք ենք անում, ի՞նչ կաստե։ Բայց ես ի՞նչ իմանամ ի՞նչ կաստե։ Ատեղ Սատանա կար, որ ձեզ քնացրեց, ատեղ մոտալուտ Հիսուսի ձերբակալությունը կար, որ Հիսուսը աղոտք արեց, որպեսի չլինի իր զորությունը, իր ուժը ցույց տա։ Այս Աստվածամոր հայտնություններն էի կարդում, Աստվածամայրը ասում է, «Երբեմն ձեր անարդար գործերը այնքան շատ են, ես չեմ կարողանում իմ ձեռքի, իմ որդու ձեռքի, աջ ձեռքի ուժը կասեցնել, որ չհարվածի»։ Մենք երբեմն այս ձևի մտածողություն չունենք, մենք չենք մտածում, որ սրանք ինչքան կարևոր բաներ են։ Ուրեմն ավետարանում, Մաթեոսի ավետարանում շեշտվում է մի բան, որ սա ամենափոքր աղոթքն է, որ մենք կարող ենք անել Աստծուն մեր ազգի փրկության, ողորմության և օգտակարության համար։ Մի փոքր տեղ էլ կարդամ ու աղոթենք։ Եղբայրներ, Ռոմեացի 10-րդ գլուխ առաջի տունը, «Եղբայրներ, սրտանց փափագում եմ և աղոթում Աստծո, որ Իսրայելը փրկվի»։ Ուրեմն ժողովրդի համար, պարս հասարակ ժողովրդի փրկության համար կարևոր է, որ մենք աղոթենք։ Ես ձեզ ասեմ, մենք տանը շատ ենք նայում շողակաթը, շատ սիրում ենք, երբեք նման քարոզներ Հայաստանում չի եղել, ոչ թե 20 թվից հետո, ընդհանրապես չի եղել, երբեք հայ եկեղեցին սենց տաղանդավոր երիտասարդ քահանաներ չի ունեցել, որ կարողանան ճշմարտության խոսքը շիտակ բացատրեն, սենց բան չի եղել, ես ձեզ անկեղծ ասում եմ, սա Աստծո մի նվերն է։ Բայց ես չեմ ուզում այստեղ քվյարկենք, ով է նայում այդ քարոզները, մարդիկ ժամանակ չունեն, մարդիկ ինքան ձեներ ունեն, մեր պուճուր թորները արդեն սաղորը այդ բաներն են նայում, ինչ անում այդ, հեռախոսներն են նայում, ժամանակ չունեն լուրջ բաներով զբաղվելու։ Բայց ստե մի հատ կետ ուզում եմ Պողոսի այս նյութից առանձնացնել և այսօր ձեզ ասել, ձեր հարազատները, ձեր բարեկամները, ձեր ազգականները կարող են դարձի գալ միայն ձեր անկոտրում աղոթքներով։ Այ Պողոսն ինչ ասում, «Իմ սրտիս փափագն է, որ Իսրայելը փրկվի»։ Եվ դրա համար ինքը աղոթք էր անում։ Մեր աղոթքները,
ոչ միայն մեզ ամեն տեսակ չարից ու վտանգից պահելու համար թող լինեն, հապա թող Տերը մեզ իմաստություն տա այդ աղոթքների ժամանակ մեր ժողովրդի, մեր ազգի փրկության համար էլ աղոթենք, ամեն։ Եկեք ոտքի կանգնենք։ Ձեր երկրի վիճակը, ես Հիսուսս կոչ եմ անում ձեզ միաբանվելու և վերականգնելու մեկ ժամի աղոթները, հաղթանակած եկեղեցին պատրաստ է ձեզ աջակցելու,
խնդրեք նրանց բարեխոսությունը, օրհնում եմ ձեզ իմ անդրանիկ ժողովուրդ, Աստված հլը մեզ իրա ժողովուրդն է համարում, ես իպտի մեզ տանի ճանասիրաբար աղովքի։ Էջ 115, խաչի տակ նստել։ Որ չապ քաղցր է այն ժամը, որ խաչի առջև կենա, կատարյալ խաղաղություն մը, Քրիստոսի մահեն կարնը, հոն սիրով ցավով ծված է, իմ արցունքը սկեմ ասել, ավատքիս մեջ աստատված եմ, կյանք առնեմ յուր մահանեմ, ասիրով ցավով լցված եմ, իմ արցունքը սկեմ ասել, ավատքի մեջ աստատված եմ, կյանք առնեմ յուր մահանեմ, ու այստեղը ինչ օրհնյալ է, երբ խաչի տակը նստեմ, գուտն Աստված է իմ հայրած է, Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Ոնց որ մեր սիրելի Համլետ եղբայրը ասեց, սիրելի քույրեր եղբայրներ, աղոթքի կարևորության մասին, ես էլ կցանկանամ, որ մինչ տիրոջ խոսքը կարդալը, մի կարճ վկայություն իմ կյանքից, այս վերջերս հետաքրքիր մի ապտակ ստացա Աստծո կողմից, եւ երբ որ գնացի աղոթելու տիրոջ առաջ, գիտեք, մեզ թվում է, որ աղոթքը մենակ մենք պետք է օրհնենք տիրոջը, խնդրանքներ եւ այլն, եւ Աստված հետաքրքիր իր մատը դրեց հենց այն ցավոտ տեղերին, ինչը որ ես ունեի, ու ասեց, մեղքը արգելքա իմ ու քո միջև։ Եվ երբ որ ես այս բանը լսեցի, գիտեք, մտածում եմ, ասում եմ, ավելի լավ է ֆիզիկապես ծեծ ուտեի, քան ծտենց ապտակ, որովհետեւ իմ այս կարճ հոգևոր կյանքի մեջ ես այդպիսի ապտակ չէի ստացել դեռ տիրոջից, բայց հիմա հազար անգամ փառք եմ տալիս, որովհետև տիրոջ այդ ապտակը իմ աղոթքի կյանքը փոխեց, ու այսօր ես ուզում եմ կարճս վկայությունը ձեզ հետ կիսվել, սիրելիներ։ Երբ որ այդ հանդիմանությունը եղավ, գիտեք ինչն էր հետաքրքիր, որ երբ որ տիրոջ առաջ ընկած լացում է, ասում է, Տեր, ասում է, ինչ ես լացում, լացում ես, որ մեղքդ բացահայտվեց դրա համար, լացում ես, որ ես ինչ բան արիր դու, չէ, որ այդ մարդը չէիր, որ պետք է այդ մեղքը գործեիր, թե լացում ես, որ մտերիմներից սիրտն ես կոտրել, ու իմ սիրտն ես կոտրել,
Գիտեք, երբեմն մենք լացում ենք, զղջում ենք, բայց այս զղջման մեջ շատ կարևոր է մեր շարժառիթը։ Ինչի համար եմ ես զղջում։ Եվ Աստված, երբ որ այս բանը ցույց տվեց իմ կյանքի մեջ, ասեց, սրտանց զղջա, եթե դու սրտանց ես զղջում, պիտի ապաշխարես։ Հեշտ բան չի, գիտեք, երբ որ Աստված այս բանը ասում է, մեր մեղավոր բնությունը, այդ աղոթքի ժամանակ իմ մեղավոր բնությունը գլուխ բարձրացրեց։ Ինչ ասում։ Խռովի։ Երբ որ մեզ հանդիմանում են, առաջի բանը սա է լինում, մենք ոնց որ խռովենք։ Երբ որ Աստված մեզ հանդիմանում, ամեն չենք ուզում տենանք, ինչի համար է հանդիմանում։ Մենք ոնց որ սես մարդկորեն ուզենանք Աստծուց փախնենք, խռովենք Աստծուց։ Ասեց, իսկական ապաշխարության մեջ պետք է այս խռովելը չլինի։ Ինչքան քույր եղբայրներ մեր մեջ, որ այսօր չկան, ինչի արդյունք այս խռովքի։ Փոխանակ մենք զղջանք, ապաշխարենք, մաքրվենք, որ մեր աղոթքները անարգելք տիրոջ առաջ ելնեն, մենք խռովում ենք, գնում ենք Աստծուց և մարդկանցից։ Երկրորդ բանը, որ Տերը մատը դրեց, սա էր, ասես դառնության արմատ չպահես մարդկանց հանդեպ։ Մենք կարող ա զղջանք, կարող ա ուզենանք փոխվենք, բայց մեր սրտի մի անկյունում մտածում ենք, լավ, հեսա սրանից հետո կտեսնեն, կամ ասում ենք ուզում ինչ-որ բան ասենք, որ հա Տեր Աստված, այն հովնանի նման, դե ասում ես, ես թարս կփախնեմ, կգնամ, կտեսնեմ, չի կարա սենց լինի, սիրելիներ։ Իսկական զղջումը մեզ անկեղծ ապաշխարության պետք է տանի։ Ասեց, բարիք անելը չդադարես։ Մարդը, որ խռովում է, ի՞նչ է անում։ Ասում է, էլ ես բանը չեմ անի, դե որը տենց է, հա, այսքանից հետո, մենք ինչքան է լինում սենց խռոված վիճակով մտածում ենք բարիք չանելը։ Հաջորդը ասում էր, վերաբերմունքդ փոխի մեղքի հանդեպ, ոչ թե այդ մարդու։ Մենք երբեմն մեր վերաբերմունքը փոխում ենք մարդու կամ Աստծո հանդեպ, սկսում ենք ուրիշ ձևով քայլեր անել, սիրելիներ։ Եվ վերջի բանը, որ շատ կարևոր էր, երբ որ մենք հանդիմանություն ենք ստանում, մենք միշտ համեմատվում ենք։ Բայց ինչը նենց է, Աստված ջան, իրան բան չես ասում, բայց ինչը այնպես է, իրան բան չես ասում, Աստված մատը դնում է մեր վրա, ասում է, ես քեզ եմ ասում, դու պետք է փոխվես։ Այս կարճ բանը վկայություն իմ կյանքիս մեջ, որ իմ աղոթքի կյանքը փոխեց, սիրելիներ, ես այսօր մինչև տիրոջ խոսքից էլ մի հատված ընթերցելը, ես աղոթք արեցի, որ ձեզ հետ կիսվեմ, որովհետև մեր կյանքի մեջ, կներեք, շատ կարևոր է այս բանը, որ երբ որ մենք գնում ենք աղոթքի տիրոջ առաջ, մենք զղջանք, անկեղծ դարձ ունենանք և պատրաստ լինենք տիրոջ ներկայության մեջ, երբ որ Տերը իր մատը դնում է մեր ցավոտ տեղերին, մենք ոչ թե փախնողներ լինենք, նեղացողներ լինենք, վրդովողներ, այլ անկեղծ զղջանք, թողենք մեր մեղքերը խաչի տակ։ Համլետ եղբայրը մի քանի օր առաջ, որ հարց տվեց, ասեց, խաչը էլ ինչ է, էլ ինչ է, ես մտածեցի Աստծո խոսքից, ասում էր, դեպքեր հիշեք, առաջի բանը հիշեցի, որ խաչապայտի վրա մեր մեղքերով լի պարտամուրհակը Տերը գամեց խաչապայտին։ Ուրեմն մենք անկեղծ զղջում ունենանք, սիրելիներ։ Այսօրվա եկեղեցու նյութը շատ սքանչելի ասում է, իսկ ես չլինի, թե մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչից բացի ուրիշ բանով պարծենամ։ Արդ խաչի միջոցով աշխարհն ինձ համար խաչված է, ես էլ աշխարհի համար, քանի որ ոչ թլպատությունն է կարևոր, ոչ էլ անթրպատությունը, այլ նոր արարած լինելը, խաղաղություն ու ողորմություն բոլոր նրանց, ովքեր ապրում են այս սկզբունքի համաձայն, ինչպես նաև Աստծո Իսրայելի վրա։ Խաղաղությունը և ողորմությունը գալիս է մեր սրտերի մեջ, երբ որ մենք ճիշտ այդ սկզբունքով ենք ապրում, մեռած լինենք աշխարհի և այս համակարգի խաչի վրա գանված լինենք։ Երկու օր առաջ հետաքրքիր խոկում ունեցա և Աստված հետաքրքիր բան ասեց, մտածում էի, որ մի բան եմ ես, Աստված ասեց, տղա ջան, եթե դու մի բան ես, երկնքում երկու բան չի կարա լինի, երկնքում ես եմ այդ մի բանը, ես եմ էությունը, եթե դու ինչ-որ մի ձև ուզում ես երկնք մտնես, ինչ-որ մի բան լինելով, չի լինի տենց։ Ու ես հասկացա, որ իրոք ես սրբերը, որ անկեղծ խոնարհվել են, ոչինչ են եղել, իրոք ոչնչացել են, ասել են, Տեր, մենակ դու եղ իմ կյանքի մեջ, ես այսօր աղոթում եմ, որ թե ես, թե իմ բոլոր սիրելի քույր եղբայրները, մենք անկեղծ կարողանանք խաչի միջոցով, ոնց որ առաքյալն է ասում,
մենք իրոք մեռած լինենք, սիրելիներ, որ Տերը մեր մեջ ապրի և Տերը մեր մեջ բարձրանա, ամեն։ Շարունակ մի մտահոգության հարց կա, ասմա մի մտահոգվեք, մի տագնապեք, այսօր կարդացինք, ձեր սրտերը չխրովեն, ապստամվեն և այլն։ Ես Հիսուսի խաչի մասին մտացեցիք հարուս պատրաստեմ, տեսա ինքան կողմեր ունի, որ որոշեցի մի հատ դասագիր կազմեմ դրա համար, պաստորեն ավետարանն է էլի սաղ, այդենց անհնարը դա գրել, բայց մի քանի բան ուզում եմ աղոթող քրիստոնյաների մասին շեշտել, Քրիստոսի արյունը փրկեց մեզ ամեն մեղքից, ճիշտ է, փառք ասա,
Բայց այս Քրիստոսի կատարած զոհաբերության շնորհիվ մենք Աստծո խաղաղությունը ստացանք։ Ուզում եմ այդ մասին կարդանք։ Ոչ մի բանի համար հոգ մի արեք, ապա ամեն բանի մեջ աղոթքով, աղաչանքով, գոհությունով մեկտեղ ձեր խնդրանքը Աստծոն հայտնի լինի։ Աստծո խաղաղությունը, որ ամեն մտքից վեր է, ձեր սրտերը ու մտքերը Հիսուս Քրիստոսով պիտի պահպանի։ Ուրեմն, Հիսուս Քրիստոսի միջոցով մենք ստացանք մեղքերի թողություն, փառք Աստծո։ Բայց հիմա Աստված մի հատ ուրիշ բան ասում, ասում է Աստծո խաղաղությունը պատի ձեր մեջ առնի։ Ես վերջերս մոդա ասեմ ինչ, սովորություն էի դարձրել, ով զանգում էր մեր տուն, ասում է սրտիդ մեջ խաղաղություն կա Աստծո։ Հավատացնում եմ ձեզ, եթե օրվա մեջ ձեր սրտից Աստծո խաղաղությունը պակասում է, անպայման աղոտ քարեք, դա Աստծո սուրբ ներկայության մի դրոշմնա, կնիքնա, մենք պիտի աղոթենք, մենք պիտի սովորենք Աստծուն կանչել, որ գա ու այդ խաղաղությունը մեր սրտի մեջ կնքի, հաստատի, որը իր սուրբ ներկայության մի նշանն է մեր մեջ, իմ սիրելի եղբայրներ և քույրեր, ամեն պահին, թե գիշերը քնելուց, եթե խաղաղություն չունեք, մի քնեք, հենց անկողնուտ վրա գարած ծունկի գազ խնդրես, Տեր Աստված քո սուրբ ներկայությունը, քո խաղաղությունն ա բերում, ինձ հանդարտեցրու, խաղաղացրու, որովհետև այդ Աստծո խաղաղությունը մտքից վեր, գիտելիքից վեր, ուրիշ մի բան ա սիրելիներ։ Եվ այդ Աստծո խաղաղությունը, որ ամեն մտքից վեր է, ձեր սրտերը, ձեր մտքերը պետք է լցնի իր սուրբ ներկայությամբ։ Եվ եթե այդ խաղաղությունը ձեզանից պակասում է, հեչ մի ամաչեք, տեսեք ինչ է դա, ինչից է առաջացել, միգուցե ոնց որ եղբայրը քարոզեց, միգուցե որոշ մեղքեր դուք սրան նրան եք վերագրել, փոխանակ ձեզ վերագրեք ու դրանց համար անկեղծ մեղակակ։ Տերը թող օրհնի, եւ ես խաղաղված սրտով մեր կատարած բոլոր աղոթքները Աստված լսելույա եւ առատությամբ վարձատրելույա մեզ բոլորիս։ Ես մտածում եմ, ես մտածում եմ, որ հիմա մենք մի հետաքրքիր բան արինք, Տեր ողորմներից առաջ մի հատ հավատքանք, ամենից հետո, ոտքի պարտքից, հանուն հոր և օրդվո և հոգու մի սրտո, ամեն, Հայր մեր, որ հետքից ես, սուրբ եկեցի անուն քո, եկեսե արքայություն քո, Երիցին կանք քո, որպես էր դինս եվ էր գրի, ըսհաց մեր հանակազոր, դու մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես էր մենք թողում մերոց պարտաբանած, և մի դամեց մեզի փորձություն, այն պրկյած մեզի չարի։ Զիքո երկայություն և զորություն, և պարտ ավիճանս ավիտանից ամեն։ Շնորհակալ եմ քեզանից Տեր Աստված սրբա պատգամների և աղոթքների համար, կարծես թե դու ցույց ես տալիս, որ սկսել ես փրկել մեր ազգը, սկսել ես ներգործել մեր մեջ Տեր, և դու հրամայում ես մեզ, որ մենք աղոթենք, ապաշխարենք, դարձիկանք Տեր, խնդրենք մեզ համար մեր ժողովրդի համար, քո սուրբ հոգու ներգործությունը, քո արդնությունը, քո փրկությունը մեր հայրենիքի համար Տեր Աստված։ Տեր Հիսուս Քրիստոս, մենք քո ժողովուրդ ենք, դու որ խուճը լինենք քո հրամանների հանդեպ, քո կամքի հանդեպ Տեր, դու որ մենք մեր ուզածները չուզենք քեզանից, ապա տեսնենք որն ա քո կամքը Տեր, Իսրայելը անապատի մեջ միս ուզես
դու տվեցիր այդ միսը իրենց տեր չնած դա քո կամքը չէր Տեր Աստված։ Թագավոր ուզեցին, դու թագավոր էլ տվեցիր իրենց չնած էլի քո կամքը չէր Տեր Իսուս։ Դուր որ մենք այսպես կարծիքով բարիքներ չուզենք, ապա տեսնենք որն է քո կամքը Տեր և քո կամքը խնդրենք։ Տեր Իսուս Քրիստոս, ահա խնդրում ենք, որպեսզի դու ճանաչեցնես մեզ քո կամքը ամեն ինչում, ամեն քայլափոխի մեջ, քեզ ենթարկվել, քեզ լսող, քո կամքը սիրով կատարող զավակներ դարձում ես։ Ամեն։ Սկսիր արթնություն Տեր Աստված այսօրվանից մեր մեջից, և թող այս ամեն ինչը տարածվի մեր շրջապատից դեպի մեր երկիրը, դեպի մեր հարևանները։ Տեր Աստված, քո Սուրբ Անունով ենք խնդրում, դու փառավոր մի հայրենի Սուրբ Հոգի, ամեն։ Ամեն։